10.000 մարդկոց է վաճառել, տարեկան պատրաստ է արտադրել մինչև 300.000 հատ։ Հաշվարկել են հայկական շուկան կունենա մինչև 150.000 մարդկոցի պահանջարկ, մնացածը կարտահանվի, արդեն այսօր 5.000 հատ ուղարկել են Միացյալ Էմիրություններ, շուտով մեր մարդկոցները կմտնեն նաև վրացական շուկա, հետո արդեն Եվրոպա և Միացյալ Նահանգներ։ Արտասահմանյան սարքավորումներով և հայաստանյան ջրով, գազով ու էներգիայով արտադրվող մարդկոցների մոտ 3 տասնյակ տեսականի արդեն գործարանը արտադրում է, հիմա 100-ից ավելի աշխատողները մտածում են նոր տեսակի մարդկոցներ թողարկելու մասին։ 10-ից 17% զեղչեր են տրվում այսօր մեր մարդկոցներին, նրանց, ովոր զբաղվում են գյուղատեսությամբ, ովոր ունի նաև փոքրիկ հողամասեր։ Հայաստանում ներդրվել է էլեկտրոնային բիզնես ծրագիրը, այն կնպաստի տեղեկատվական տեխնոլոգիաների ներդրման բիզնեսի ոլորտի զարգացմանը, հայկական բիզնեսի պահանջներին և միջազգային չափորոշիչներին համահունչ կրթություն կազմակերպելուն, նաև կօգնի լրացնել աշխատաշուկայում էլեկտրոնային բիզնեսի մասնագետների և IT նախագծերի կառավարիչների բացը ու ստեղծել էլեկտրոնային բիզնեսով զբաղվող տեղական ու միջազգային նոր կազմակերպություններ։ Ծրագիրը բուհերի բոլոր այն ուսանողների համար է, որոնք հետաքրքրված են որակյալ կրթությունից մինչև սեփական բիզնես և աշխատանք ճանապարհը սահմանացնելու հարցում։ Ուսանողը երրորդ կիսամյակից կարող է մշակել բիզնես ծրագիր և բիզնես ինկուբատորի շրջանակում սկսել սեփական գործը։ Ծրագիրը առաջարկում է Եվրասիա միջազգային համալսարանը, Եվրոպական համալսարանի, Լիտվայի Միկոլաս Ռոմերիս պետական համալսարանի և ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության հետ համատեղ։ Այսօր կրթական համակարգը ի տարբերություն աշխարհագրական պատնեշների, քաղաքական սահմանների և ի նմանություն տեղեկատվական համակարգի ոչ մի սահման չի ճանաչում, ոչ մի պատնեշ չի ճանաչում։ Գիտելիքը հոսում է, արտահոսում է ներմուծում և արտահանում է շատ անտեսանելի, բայց շատ կարևոր է այդ ներդրումային միջավայրի ընթացքում, նաև շատ կարևոր է, որ գիտելիքը իրականում պահանջված լինի միջազգային շուկայում, երկրորդը միջազգային կրթական ծառայությունների լավագույն օրինակները ներդրվեն Հայաստանում։ Յուրաքանչյուր բուհի ռազմահարական ծրագրի շրջանակներում պետք է նախանշվեն այնպիսի մրցակցային առավելությունների հասնելու ուղիներ, որոնք համահունչ լինեն երկրի սոցիալ-տեսական զարգացման ներկա պահանջներին և հատկապես գերակա ոլորտներին։ Եկել է ժամանակը հստակ գիտակցելու, որ եթե վերարտադրվել է բարձրագույն կրթությամբ մասնագետ, ապա նա պետք է աշխատանքային մասնագիտական շուկայում ունենա իր տեղը, նրա կարիքը պետք է զգացվի շուկայում։ Վերազինվում է Բյուրականի աստղադիտարան, այս հարցում մեզ աջակցում է Ռուսաստանի տիեզերական գործակալությունը, նրանց ֆինանսավորման Բյուրականի դիտակը կդառնա ֆանտաստիկ փնտրող սարք, որի հավասարը դեռ չկա։ Ռուսգիտնականները այսօր Բյուրականում ասել են, որ մեր աստղադիտարանի դերը բացառիկ է լինելու տիեզերագիտության համար մեկ խնդրի՝ տիեզերական աղբի հայտնաբերման և հետազոտման գործում։ Սա Բյուրականի աստղադիտարանի երկրորդ դիտակն է իր չափերով, բայց ամենաարդյունավետն է եղել աշխարում։ Այս դիտակի շնորհիվ հայտնաբերվել են բազմաթիվ համաստեղություններ, բռնկվող աստղեր, որոնք մինչև այսօր ուսումնասիրում են աշխարհի շատ աստղադիտարաններում։ Իր լայն տեսադաշտով բացառիկ այս դիտակը չէր աշխատում 1989 թվականից, 22 տարի անշարժ մնացած դիտակը արդեն շարժվում է և կարող է համակարգիչների հրամանով և ճշգրիտ կոորդինատներով դիտել տիեզերքը, բայց լիարժեք աշխատանքի համար պակասում է ընդունիչ սարքը, դիտակի թերևս ամենաթանկարժեք մասը, այն ձեռք կբերվի Ռուսաստանի տիեզերական գործակալության հետ համատեղ ծրագրով։ Տիեզերական անվտանգության համակարգի ստեղծման նախագծի հեղինակ Իգոր Մոլոտովն ասում է, որ Բյուրականի դերը բացառիկ է լինելու այս միջազգային ծրագրում։ Բյուրականի դերը բացառիկ է լինելու, քանի որ այսպիսի դիտակներ աշխարհում պարզապես չկան։ Երկրորդ, այստեղ կան մասնագետներ, հաջողվել է պահպանել գիտական ներուժը։ Հայաստանում մենք հանդիպեցինք այս գործի կարևորության լիակատար ըմբռնման բոլոր մակարդակներում։ Հետխորհրդային տարածքի աստղադիտարաններից շատերն են ավերվել։ Ռուս մասնագետը պատմեց, որ օրինակ Տաջիկստանում եղած դիտակները շարքից դուրս են եկել դուշմանների գնդակոծություններից։ Աստղաչափական հետազոտությունների գործիքների միջազգային գիտական ցանցում արդեն իսկ ընդգրկված են աշխարհի 10 երկրների 20 աստղադիտարաններ։ Իտալացի, շվեյցարացի գործընկերների, նաև եվրոպական տիեզերական գործակալության մասնակցությամբ դիտարկվելու է տիեզերական աղբը, որը հասել է այնպիսի չափերի, որն արդեն իսկ սպառնում է տիեզերական թռիչքների անվտանգությանը։ Բյուրականի դիտակը, որ իր տեխնիկական հնարավորություններով աշխարհի լավագույն հնգյակում է, բացառիկ սա
հակասարք է այդպիսի հետազոտության համար, իսկ արդիականացվելուց հետո դրա դիտողական հնարավորությունները կրկին միջազգային մակարդակ կապահովեն։ Այս դիտակը կարողանա տեսնել ամենամանր տիեզերական աղբը ուղեցրում, կարող է փնտրել նոր աստերոիդներ, հետազոտել աստրաֆիզիկական օբյեկտներ, որովհետև տեսադաշտը հսկայական է, այնտեղ, որտեղ պետք է նոր բան փնտրել, սա կլինի ֆանտաստիկ փնտրող գործիք, որի հավասարը դեռ չկա։ Աստղաչափական գործիքների միջազգային ցանցը ստեղծվել է գրեթե բոլոր երկրներում, որտեղ կան բարձր զարգացած տեխնոլոգիաներ և աստղագիտական զարգացած հասարակություն։ Բյուրականի մասնակցությունը այս նախագծին ոչ միայն կմեծացնի նրա սարքերի դիտողական հնարավորությունները, այլև կծառայի հայ գիտնականների հիմնարար հետազոտություններին։ Քանի որ աշխատանք է կատարում միջազգային ծրագրով, ըստ որում դրանում հետաքրված է Ռուսաստան որպես գերտերություն, բայց իրականում ծրագիրը դա արվում է միավորված ազգերի կազմակերպության շրջանակներում, որտեղ դա ամբողջ աշխարհին է, այդ վտանգը բոլորի համար կա եւ բոլորն է հետաքրքրվում։ Երրորդը, պաստորեն մենք կկարողանանք լավ վարչատրվող տեղեր ունենալ եւ լավ ուսանողներ վերցնել։ Չորրորդը, քանի որ շատ կարևոր ժամանակակից էլեկտրոնային և ծրագրավորման աշխատանքներ են կատարվում, ապա մասնագետների որակավորման բարձրացում։ Մի քանի ամսից այստեղ կգտնեք տիեզերքի հարցերով խիստ զբաղված մասնագետների, կանխատեսեց Ռուսաստանի հետ համագործակցության ներկայացուցչության ղեկավար Վիկտոր Կրիվապուսկովը։ Տեղեկացրեց, որ Հայաստանի աստղադիտարանի արդիականացման զուգահեռ կսկսվի նաև կադրերի պատրաստման ծրագիրը։ Մենք գտնում ենք աստղադիտարանի 2.6 մետրանոց դիտակի։ Սա այն պատշգամբն է, որտեղ դուրս են գալիս աստղագետները դիտելու երկինքը և պարզելու, կարող են շարունակել դիտել աստղերը։ Բյուրականը ժամանակին Հայաստանի այցեքարտներ, հայ աստղագետները չեն ուզում, որ նրա գիտական համբավը անցյալում մնա, և գործընկերներ են փնտրում համաշխարհային գիտության հետ համակայլ ընթանալու և տիեզերական նոր հայտնագործությունների համար։ Տաթևիկ Նալբանդյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Մայիսի 6-ին Վոլգոգրադ քաղաքում ելույթ ունենալով միասնական Ռուսաստան կուսակցության համաժողովում Ռուսաստանի վարչապետ Վլադիմիր Պուտինը, որը նաև կուսակցության ղեկավարն է, հանդես եկավ համառուսաստանյան ժողովրդական ճակատ ստեղծելու առաջարկով։ Պուտինը առաջարկում էր Եդինե Ռոսիայի կողմնակիցներին և նույն նպատակները հետապնդող մյուս քաղաքական ուժերին և կազմակերպությունների միավորվել և ստեղծել մեկ պլատֆորմ։ Ըստ Պուտինի, Պետդումայի ընտրությունների ժամանակ տեխնատուների ընտրության գործընթացին պետք է մասնակցեն ոչ միայն Եդինե Ռոսները, այլև կուսակցության կողմնակից անկուսակցականները, արմենությունների, կանանց, երիտասարդական և այլ հասարակական կառույցների անդամներ, քաղաքացիներ։ Համաժողովի հաջորդ օրը մի շարք քաղաքական և հասարակական կազմակերպությունների ղեկավարների հետ Պուտինի հանդիպման ժամանակ որոշվել է համառուսաստանյան ժողովրդական ճակատի շրջանակում ստեղծել համակարգող խորհուրդ, որի հանդիպումները տեղի կունենան ամիսը մեկ անգամ։ Պետդումայի խոսնակ Եդինե Ռոսիայի Գերագույն խորհրդի նախագահ Բորիս Գրիզլովը հայտնել է, որ համակարգող խորհրդում կարող են ընդգրկվել մոտ 100 հասարակական կառույցներ։ Այսօր ստացվել է նախաձեռնության վերաբերյալ Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևի դրական արձագանքը, նա կարծում է, որ համառուսաստանյան ժողովրդական ճակատի ստեղծումը օրինական է և նույնիսկ կանխատեսել է, որ մյուս կուսակցություններն էլ կցանկանան ստեղծել նմանատիպ դաշինք։ Մեդվեդևը նաև կարևորել է առաջիկա խորհրդարանական և նախագահական ընտրություններում բոլոր կուսակցությունների համար քաղաքական մրցակցության պայմանների ստեղծումը, այդ թվում նաև պետական լրատվամիջոցներից բոլորի հավասար սկզբունքներով օգտվելը։ Գիշերը դարձյալ անհանգիստ է եղել Հունաստանի մայրաքաղաքում, ցույցերը աթենքում խռովությունների և ոստիկանության հետ նոր բախումների առիթ են դարձել։ Խռովությունները կազմակերպել էին աջ ծայրահեղական ուժերը մայրաքաղաքում հաստատված ներգաղթյալների դեմ, որոնք երեքշաբթի սպանել էին 44-ամյա մի հույնի։ Նա առավոտյան պատրաստվում էր տանել հղի կնոջը հիվանդանոց, երեք անծանոթներ հարձակվել են հույնի վրա, ձեռքի պայուսակը խլելու նպատակով մահացու հարվածներ հասցրել։ Այս լուրը ցնցել է Հունաստանի ողջ հանրությանը և առիթ է դարձել մի շարք անկարգությունների քաղաքի կենտրոնում, որն ըստ լուրերի գրավել են Պակիստանցի, Աֆղանստանցի և Աֆրիկյան երկրներից ապօրինի ներգաղթյալները։ Այժմ մենք ուղիղ կապ ենք հաստատում Աթենքում մեր թղթակից Անահիտ Նալբանդյանի հետ։ Անահիտ, բարի երեկո, ինչ իրավիճակ է այժմ մայրաքաղաքում, արդյոք իրավապահները ինչի հաջողվում կարգու կանոն հաստատել։ Բարի երեկո, Շահանե։ Դրություն Աթենքում թեժացավ, երբ աջակողմյան կազմակերպությունների անդամները քաղաքի կենտրոնում սկսեցին բռնությունները ներգաղթյալների դեմ։ Բողոքի ցույցեր են կազմակերպել նաև ձախակողմյան կազմակերպությունները և ընդդիմադիր ուժերը, որոնք էլ բողոքում են ոստիկանության բռնությունների դեմ։
Հիշեցնեմ, որ իրավապահները բողոքի երկրին ծածկում տանը ժնասացքն են պատճառել ցարանեից մեկին։ Այդպիսով Աթենքի կենտրոնը վերածվել է ռացիզմի և սոցիալական հաղթակի, որտեղ կրթեի ուսումը հատավ գագաթնակետի, և մի խումբ ծայրահեղականներ սկսեցին ուժ գործադրել և սկսեցին ենթարկել քաղաքի կենտրոնում հանդիպած բոլոր ներգաղթյալներին, նրանց հասնելով տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Սոցիալների միջամտեց ոստիկանությունը և բախումներ տեղի ունեցան նրանց և անարխիստների միջև։ Ուր երեկոյան ցուցարարները գրավեցին համալսարանին հարակից տարածքը, ապաշարժվելով Աթենքի կենտրոնական հրապարակ, որ ընդհանուրներ տեղի ունեցան ոստիկանության և ծայրահեղականների միջև։ Ոստիկանները ի պատասխան իրենց կողմը նետվող քարերի տարածքից ստիպված են օգտագործել 80 քաբել գազ, մինչև գիշեր բախումների շարունակվում էին։ Ցուցարարները հնդացած ջասուսություն էին անում կենտրոնում գտնվող խանութներն ու գրասենյակները։ 19 մարդ տեղափոխվել է հիվանդանոց, նրանցից 17-ը ներգաղթյալներ են։ Ցույցերն այս պահին շարունակվում են։ Շահամեմ։ Շնորհակալություն Անահիտ Նալբանդյանների Աթենքից, որտեղ շարունակվում են ցույցերն ու խռովությունները։ Իսպանիայի Մուրսիա նահանգում, որտեղ գտնվում են Լորկա քաղաքը, երորյա սուք է հայտարարվել դեպքի վայրը, ժամանել երկրի վարչապետն ու այլ բարձրաստիճան պաշտոնյաներ տեղում ծանոթանալու երկրաշարժի պատճառած վնասներին, ինչպես նաև հանդիպելու են երկրաշարժի դժուժացներից հետ։ Այսօր տեղի ունեցել նաև 9 զոհվածների թաղումը, հիշեցնեմ, որ 4-5 բալ հզորության ստորգետնյա ցնցումների հիմնական թիրախը Լորկա քաղաքն է, որտեղ 9 զոհից բացի կա 300 վիրավոր, 3000 բնակիչ մնացել է անօթևան։ Ընդհանուր առմամբ քաղաքում տիրում է խուճապային վիճակ, մարդիկ նաև հուսահատված են և իրենց անպաշտպան են զգում, երկրաշարժից վնասվել են քաղաքի գրեթե բոլոր շենքերը, շատերը ավերածությունների և զոհերի պատճառը համարում են շինարարների անփութությունը։ Լիբիայի ստացված վերջին տեղեկությունների համաձայն ՆԱՏՕ-ի օթուժը շարունակում է ռմբակոծել Ջամեհիրիայի առաջնորդի նստավայրը և նրա զորքերի դիրքերը։ Տուժել են սակայն նաև հասարակ քաղաքացիներ։ Մասա Էլ Բրեգա քաղաքում ռումբը ընկել է հանգստյան տան վրա, զոհվել է 16 մարդ, 40-ը վիրավորվել է։ Զոհվածների մեջ կան նաև հոգևորականներ, որոնք այդ քաղաքի են ժամանել կրոնական արարողությանը մասնակցելու համար։ Հերթական անգամ ՆԱՏՕ-ի հրամանատարությունը, որը Լիբիայում ռազմական գործողությունները սկսեց մարտի 19-ին, հերքել է մեղադրանքը։ Իսկ Իտալիայի արտգործնախարարությունն էլ հավաստիացրել է, թե Դաշինքը չի նախատեսում Քադաֆիի վերացումը, քանի որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի համապատասխան որոշում չունի։ Ինչ վերաբերում է գնդապետ Քադաֆիի գտնվելու վայրին, ապա իտալական կողմը կարծում է, որ Քադաֆին Տրիպոլիում չէ, բայց և չի հեռացել երկրից։ Եվրախորհրդարանը կոշտ բանաձև է ընդունել իշխանությունը ժառանգաբար փոխանցող մեկ այլ երկրում տիրող մարդու իրավունքների իրավիճակի վերաբերյալ։ Փաստաթղթում ադրբեջանական իշխանություններին կոչ է արվում ազատ արձակել խաղաղ ցույցերի ժամանակ ձերբակալված ընդդիմադիր գործիչներին, երիտասարդ ակտիվիստներին և բլոգերներին։ Եվրոպացի խորհրդարանականները ադրբեջանի կառավարությանը հիշեցնում են ազատ կամ արտահայտման վերաբերյալ երկրի վավերացրած կոնվենցիաների մասին և հորդորում հարգել այդ փաստաթղթերով ստանձնած պարտավորությունները։ Ադրբեջանական իշխանություններին կոչ է արվում նաև չխոչընդոտել լրատվամիջոցների աշխատանքին և հատուկ ուշադրություն դարձնել լրագրողների անվտանգությանը։ Նկատի ունենալով, որ Ադրբեջանն ակտիվորեն մասնակցում է արևելյան գործընկերության ծրագրին և պարտավորվել է պահպանել ժողովրդավարությունը, մարդու իրավունքների և օրենքի գերակայության նորմերը, երբ մարտի 11-ի և ապրիլի 2-ի բողոքի խաղաղ գործողություններից հետո Ադրբեջանում իրականացվում է լայնամասշտաբ հարձակում խոսքի ու հավաքների ազատության վրա, երբ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Ադրբեջանին պարտավորեցրեց ազատ արձակել բանտարկված լրագրող Էյնուլլա Ֆաթուլլաևին, երբ Ադրբեջանը Եվրախորհրդի անդամ է ու մարդու իրավունքները երաշխավորող մի շարք համաձայնագրերի մաս է կազմում, այսպիսի 9 կետով անցած ընտրություններից մինչև մերօրյա ձերբակալություններ Եվրամիության խորհրդարանը նկարագրել ու 14 կետով էլ խստագույն քննադատել է Ադրբեջանի Հանրապետության քաղաքականությունը ժողովրդավարության և մարդու իրավունքների ոլորտում։ Երկու փաստ է ուշադրություն գրավում այս փաստաթղթում։ Մեկ, որ գործ ընդհանրապես հասել է նման բարձր մակարդակի, այլ մտահոգությունները չեն սահմանափակվել աշխատանքային քննարկման փուլում։ Հայտնի է, որ եվրոպացիները լավ է դա թե վատ, բայց Հարավային Կովկասը դիտարկում են մեկ տարածաշրջան ու հետևում մշակված ընդհանուր ուղեգծին։ Տվյալ դեպքում Հայաստանին ու Վրաստանին նրանք տեղավորել են Եվրամերձեցման չափանիշներում, իսկ Ադրբեջանին առանձնացրել ու գցել են կոշտ մամլիջի տակ։ Այժմ մենք հաղորդումներ ենք լսում լրագրողների և ընդդիմության նկատմամբ հարցակումների ու բռնության մասին։ Սա նոր զարգացում չէ, այդուամենայնիվ մեզ ևս մեկ անգամ հստակ հիշեցնում է Ալիևի վարշակազմի իրական դեմքը, քննարկման ժամանակ հայտարարել է բրիտանացի պատգամավոր Չարլզ Սթանոքը։ Երկրորդ, նույն այդ միասնականության ծիրում եվրակառույցները երբեք միմյանցից անջատ չեն գործում։ ԵԱՀԿ-ն հայտնել էր, որ հունիսից ակտիվանալու է Ղարաբաղյան կարգավորման պրոցեսը, նախատեսված են նախագահների հանդիպումներ և այլն։ Եղել է ժամանակ, երբ ճնշում գործադրելու նպատակով եվրակառույցները կամ առանձին պետություններ հայտարարություն կամ այլ քայլեր են ձեռնարկել նաև Հայաստանի նկատմամբ։ Պետք է ենթադրել, որ ամառային հնարավոր ակտիվացման ընթացքում
Եվրախորհրդի այս ուղերձը եւս պատահական չէ, այլ թիրախային ճնշում Ադրբեջանի բանակցային փաստարկներին։ Արթուր Գրիգորյան, Հայլուր։ Հայաստանի մարքսիստական կուսակցության նախագահ Դավիթ Հակոբյանը երեք ազդարարել է ազգային ճակատ նոր քաղաքական ալյանսի ձևավորման մասին, որի կազմը պարզ կդառնա մեկ ամիս անց կայանալիք համագումարում։ Գլխավոր մարքսիստի խոսքով այս քայլով իրենք պատրաստվում են ընդրաշավի։ Իր ալյանսն է ուզում հիմնել նաև ժողովրդական կուսակցության նախագահ Տիգրան Կարապետյանը այսօր հրավիրել է հայրենասիրական ուժերի և անհատ քաղաքացիների միավորման առաջին համաժողովը։ Հայրենասիրական ուժերի առաջին համաժողովի մասնակիցները պարզ մարդիկ էին, մի մասը Տիգրան Կարապետյանի երկրպագու։